Պարոն Մանուկյան, խնդրում եմ նշեք այսօր ինչ նպատակով եք կառավարության մոտ եւ նախորդ տաքսու վարորդների ակցիան ինչ արձագանք է ունեցել իշխանությունների կողմից մասնավորապես։ Տեսեք, ստորագրավակից հետո երեք նախարար արձագանքել է՝ էկոնոմիկայի, սոցապ նախարարը եւ առողջապահության նախարարը, այսինքն իրենք արձանագրել են փաստ, որ կա նմանատիպ խնդիր, արձանագրել են փաստ, որ վարորդների իրավունքները ոտնահարվում է, եւ իրենք ասել են, որ լուծումներ կառաջարկեն որոշակի, բայց քանի որ պահանջը ձևակերպված չէր պաշտոնական, այսինքն ստորագրություններ հավաքված, այդ օրը շուրջ 600 ստորագրություն, եթե չեմ սխալվում, հավաքագրվել, որոշում կայացվեց, որ երեքշաբթի օրը վարորդների հետ, այսինքն մի փոքր խմբով, մի քանի վարորդի հետ մենք գանք եւ նամակը պաշտոնապես մուտք անենք կառավարություն, որից հետո պլանավորվում է ուրբաթ օրը երթ ակցիա Yandex ծառայության գրասենյակի մոտ, պահանջներ Yandex-ից, որից հետո վարորդները պլանավորում են, եթե կառավարությունը 10-15 օրվա կտրվածքով որոշակի արձագանք չտվեց, որոշակի չափով չանդրադարձավ այս խնդրին, իրենք գնալու են ակցիաների, խաղաղ անհնազանդությունների, որովհետև այս մարդկանց մոտ կա առաջին այն փաստ, որ իրենց իրավունքները տոտալ ոտնահարվում է, իրանք բուլինգի են ենթարկվում այդ ծառայություն մատուցող ընկերությունների կողմից եւ պարտավոր է պետությունը կանգնի իր երկրի քաղաքացու կողքին։ Մյուս խնդիրը որ կար, տեսեք, ասում են, որ 200 հազար դրամից ավել այն վարորդներն, ովքեր որ վաստակում են, իրենք պետությունը պարտավոր է այս մարդկանց գրանցել, այսինքն այսօր իրանք 5% տուրք են վճարում, ինքնազբաղված են այս մարդիկ, բայց դրա դիմաց ինչ են ստանում, ոչ մի բան։ Ուղղակի ոչ մի բան չեն ստանում այս մարդիկ։ Կամ ասում է, որ ասում եք 200 հազար դրամից ավել ով աշխատավարձ է ստանում, հարկ է վճարում, պիտի անվճար բուժօգնություն ստանա։ Այս մարդիկ դրանից էլ չեն օգտվում։ Ասում է, լավ, պետություն, դու ռեկետ ես անում, ռեկետչիկ ես, դու ինչ ես անում։ Մենք գնում ենք մեր ավտոներով, ընկնում ենք ձեր սարքած փոսերի մեջ, ձեր ծնած այդ հակատանկային փոսերի մեջ ավտոմեքենաները ջարդում ենք, դիմացը ոչ մի բան չեք տալիս, ասֆալտչիկ իշխանություն։ Գոնե այս փուլում մի քիչ էլ մեզ ուրիշ ձև աջակցի, չնայած արդեն այդ ասֆալտչիկի իրանց ամբողջ բրենդը իրանք փոշիացրել են, բոլորս էլ հասկացել ենք, որ էդի գետինը սևացնել էր, ուրիշ ոչինչ չէր։ Ու հաջորդիվ քայլեր ա լինելու, որովհետև ստեղ ոչ թե 500 կամ 600 վարորդի իրավունքներ ա ոտնահարված, այլ տասնյակ հազարավոր։ Այս պարագայում մշտական շուրջ 40 հազար վարորդ ամեն օր աշխատում է 10-ից 12 ժամ։ Իրենք աշխատում են 200 հազար դրամից ավել գումար։ Մարդն ասում է, ես պատրաստ եմ ինձ գրանցված աշխատող ձևակերպի, այն հարկադիրի տակ եմ, որոշակի տոկոս էլ ինչ որ մեխանիզմ առաջարկի ինձ, ես այդ մեխանիզմից ելնելով այդ գումարները վճարեմ։ Ասում է, դա չեք առաջարկում ինձ, ոչ մի բան չեք կառավարության համար այդ վարորդների այդ ամբողջ սեգմենտը, ամբողջ այդ մեծ խումբը, որ կա մարդկային խումբը, չկա, ուղղակի իրանք չեն նկատում, հասկանում եք, բայց երևի այն իրանց մեծ խոսքերը, որ ասում են երկրում կա գրանցված 700 հազար աշխատող, բան, այս մարդկանց իրանք ընդգրկում են այդ աշխատողների ցանկում ամենայն հավանականությամբ ու ամենայն պատասխանատվությամբ եմ ասում ես պարագայում, այսինքն իրանք այդ մանիպուլյացիայի չեմպիոններն են։ Եթե մանիպուլյացիայի ինչ որ մրցույթ կազմակերպենք, գործող իշխանությունը աշխարհի մակարդակում առաջի 10 հորիզոնականում մրցակից ուղղակի չունի ինքը, մնացածի պայքարը սկսվելու է 10-ից հետո։ Այս մարդիկ չեմպիոն են այդ գործով։ Մենք էլ եկել ենք այսօր շատ տես կուլտուրական փոքրիկ միջոցառում, հա, այսինքն մի քանի հոգով ենք որոշել, որ պիտի լինենք, մաքսիմում 5 հոգի, երևի կեսն էլ ավտոմեքենայի տեղ չեն գտնում, բայց արդեն ժողովուրդը եկել են, իրանց հետ պաշտոնապես նամակը մուտք կանենք ու կարձանագրենք փաստը, որ նամակը պաշտոնապես մուտք է եղել արդեն ու կսպասեն արդեն տաքսի վարորդները արձագանքին։ Իսկ Yandex-ից արձագանք եղել է։ Yandex-ին ուրբաթ օրն ենք մենք գնալու, ի՞նչն է խնդիրը։ Yandex-ը ստեղ ոնց հասկանում ենք, այդ իրանց աշխատանքային տենց շտաբ ասեմ, գլխամաս ասեմ, ինչ ասեմ, չունի, մի հատ ինչ որ տեղ են գտել Մոսկովյանի վրա, որ տեղ ունեն, գնալու ենք այնտեղ, մի քանի հոգի են նստած։ Ուրեմն վարորդները պատմում են, ասում են, զանգում ենք, բողոքը խոսում ենք, ասում են, ինչ որ մեկը տանից, ասում է, ժարիտ է անում, ասում է, ջայտից զենն է գալի, երեխու լացից զենն է գալիս, ասում է, չկա գրասենյակ աշխատանք, որ օպերատիվ մեզ բան անեն, արձագանքեն։ Զանգում ասում ենք, այս խնդիրն է, հաճախորդը նստեց, գումարը չտվեց, փախավ։ Մի հատ իր հեռախոսի համարը տվեք, մենք բան անենք։ Ասում եմ, մենք իրավունք չունենք տալու, ատբոյ, ասում եմ, երևի AI-ով մի հատ ծրագիր է դրած, արհեստական բանականությամբ, որ պատասխանի մեր բոլոր հարցերին։